Սիրելի ժողովուրդ հայոց, Մեծիդանն գիլիգյոր գաթողիկոսության Անտիլիասի մայրավանքեն, քրիստոնյական չերմ սիրով, հայրապետական օրհնությամբ և ազգային վար աբրումներով գողջունենք ձեզ, ի Հայաստան, Արցախ և Սպյուրս աշխարհի։ Հայաստանի Հանրապետության անկախության 32-րդ տարեթարցը գողջունենք դակնաբալից պայմաններում մեջ։ Երկար ամիսներու սովե ու դարաբանքե հետո այսօր Արցախը գտնվի մահվան թեմ հանդիման։ Արդարև Ադրբեջանի հետս հետե ծավալող սպառնալիքներուն ու սատրանքներուն թիմաց ըրինք զիջումներ, բարեցինք բանակցություններ, կատարեցինք հայտարարություններ, հրապարակեցինք թատաբարդություններ, թիմեցինք միջազգային համայնքին, թակեցինք թռները մեր մոտավոր և հերավոր բարեկամներուն, սակայն ոչինչ փոխվեցավ, ոչ ոք լսեց մեզ, ոչ ոք կորցնապես բաժնեց մեր մտահոգությունները, և զորագից եղավ մեր իրավունքներում։ Մյուս կողմ է արյունապու թշնամին առավել կատաղությամբ շարունակեց իր պատերազմը հայ ժողովրդին դեմ, զենքով թե քարոշչությամբ, հայկական հողերու վրա թե աշխարհի տարածքին, թարնալով ավելի անկուտ, պահանջկոտ և հարցագողաբաշտ։ Թուրքիան և Իսրայելը շարնագեցին իրենց ամբողջական զորակցությունը, իրենց թաշնագից, քորթագից ու պարեգամ Ադրբեջանին։ Ադրբեջանի կողմև ֆինանսավորվող թուրք քաղաքակետներ ու վերջերս հրյա խախամներ անվերաբախորեն պաշտպանեցին Ադրբեջանի ցեղաբաշտ քաղաքականությունը Արցախի ու Հայաստանի դեմ, նույնիսկ թատաբարդելով ցեղասպանություն բարին գործածությունը 20-րդ հարու առաջին ցեղասպանության զոհք դարձած հայ ժողովրդին կողմէ։ Միջազգային համայնքը, Միացյալ Ազգերու գազմագերբութենեն մինչև Եվրոպական Միություն հավարարվեցավ լոկ գոչեր հրապարակելով։ Հետևաբար ցարց ոչ մեկ քորձնական քայլ ամիսները ի վեր
Շրջափակումի ենթարկված ուսսոբամահ դարձած Արցախի ժողովրդին օգտակար դառնալու ոչ մեկ շոշափելի նախաձեռնություն Արցախի ժողովրդին պատմական ու մարդկային իրավունքները պաշտպանող Եվ ավելին Ադրբեջանը ցեղասպանություն է որ գործե կործածել Արցախի 120,000 ամեղ հայերուն թեմ քաղաքագիրտ աշխարհին դիմաց Հաստորեն սիրելի ժողովուրդ հայոց անպաշտպան ենք Եվ առանցին Կարելի չէ այլևս համտուրժել մեր ժողովրդին թեմ կատարվող սատրանքներուն, սպառնալիքներուն, ռմբակոծումներուն և հարձակումներուն։ Կարելի չէ այլևս համագերվել բարդացված իրավիճակներուն։ Արցախի ժողովրդին անվտանգության և իրավունքներու պաշտպանությունը միջազգային համայնքին բարդավորությունն է ու նաև և մանավանդ մեր ազգին համար առաջնահերթություն Եթե այսօր Հավերժ Գորուստյան սեմին գտնվող Արցախը չկարենան փրկել Բաղը գրնա Հայաստանը նման օրինակ կացության մեջ գտնվիլ ըսկուշ ժողովուրդ հայոց հազար անգամ ըսկուշ լանք արցուն Եվ հերադես Պատահական չեն Ադրբեջանի կողմէ առնված զինվորակաղաքական հաջորդական քայլերը Անոնք սերդորեն ուսումնասիրված ու ծրագրված են Եվ համահունչ շրջանի աշխարհակաղաքական պայմաններու հոլովույթին Եվ շատ հավանապար քաչալերված շրջանի որոշ ուժերուն կողմը Ուր ենք մենք Ինչ կնենք մենք որպես հայ ժողովուրդ Հայաստանը անորոշության Եվ անդարբերության ամբերով է ծածկված Իսկ արյունական դարձած Արցախը ամրորեն գմնա պատնեշին վրա Պատիվ Արցախին Արցախը մեր ժողովրդի իրավունքներուն ու Հայաստանի ամբողջականության անվտանգության և անկախության պաշտպանության առաջին ճակատն է պետք է զայն ամենքնով պահել ամուր արդ չենք կրնար այլևս հանդիսադես մնալ ներկա ահավոր ու աննախադեսելի վտանգներով լեցուն կացության դիմաց սոսկ դակնաբերով հայտարարություններ կատարելով ու թադավարտելով մեր ժողովուրդը գսե փաշագը հորդած է թանագը ոսկորին է հասած արդեն հետևաբար Սաբահուն Անտիլյասի մայրավանքեն գոչ կուղենք համազգային զորաշարժի
Այո, համազգային զորաշարժ, այլ ընդրանք չկա։ Սիրելի զավակներ հայ ազգին, այսօր անցյալը ու ներկան քննադատելու ժամանակը չէ։ Այսօր Արցախի ներկան ու Հայաստանի ավական փրկելու ժամանակն է։ Համախմբվինք համազգային այս սրբազան դեսպանին ու հանցնարության շուրջ, մեր ազգին ողջ ներուժով, հոսե մեր ժողովրդին զորության գրվանը։ Հետևաբար, առաջին, պետք է ոչ հայությունը ոտքի ելնի Հայաստանի, Արցախի և Սփյուռքի մեջ, աշխարհին թիմած արտահայտելով իր խոր ընդվզումը և անխաղաց միասնականությունը, ինչպես նաև իր ամբողջական զորակցությունը Արցախի ժողովրդին ինքնորոշման իրավունքին։ Երկրորդ, պետք է շուտով, կգրկնենք շուտով համազգային մասշտաբով հանդիպումը կազմակերպվի, հրամայական անհրաժեշտությունը, որում մասին նախավես անդրադարձած ենք, համազգային հանդիպում մասնակցությամբ մեր ազգին հոգևոր քաղաքական, պետական ու գուսակցական ղեկավարներուն ճշտելու համար նոր ռազմավարություն ու մարդավարություն իրադես ու խոհեմ մոտեցումով։ Արդարև աշխարհակաղակական շահեր ու փախումի հորձադունի մեջ հրամայական է, որ Հայաստանը հավասարագշռված թիրքորոշումներ որդեգրե, հեռու մնալով միագողմանի մոտեցումները։ Սիրելի ժողովուրդ հայոց, վստահինք մեր սեփական ուժին, մեր ազգին ուժը իր հավաքական հավատքին, բջրագամության ու միության մեջ է։ Այլ ճամփա չունինք մեր թիմաց, եկեք միասնապար ու հավաքապար քանենք այս ճամփեն, վերանորոգ հավատքով զորացած ու վար հույսով շաղախված, այժմ և միշտ և ավիտյանս հավիտենից ամեն։